Պաշտպանությունը դատարանին երկու փաստաթուղթ է ներկայացրել։ Առաջինը հիմնավորում է, որ բժշկական համալսարանի արհեստակցական կազմակերպությունը 2017-ից լուծարված է։ Երկրորդից երևում է, որ արհեստակցական կազմակերպության ղեկավարը 2013-ից չի կատարում իր պարտականությունները։ Մեղադրողն ինչպես է պահանջում հիշյալ կազմակերպությունը տուժող ճանաչել, հարց է բարձրացնում Արմեն Աշոտյանը։ Մարդամեկը գնում է դպրոցի պատերից կաֆիշներ է փոխում, ասում է սարք լավ սարքած չի։ Եթե վատ շինարության համար գործից մարդ են անում, բայց գործ սարքելու, այնն էլ այնպես վատ սարքելու համար մարդ չեմ ուզում հանել։ Ինչի՞ կպնում եք այս գործին, փլվում է։ Արհեստակցական կազմակերպությունը ոչ թե դադարեցրել է գործունեությունն, այլ լուծարվել։ Այս պարագայում հստակ ընթացակարգ է նախատեսված, որի դեպքում պարտքեր ու ֆինանսական պարտականություններ պետք է չլինեն, ասում է Տիգրան Աթանասյանը։ Եթե իրավաբանական անձը լուծարվել է, այն չկա։ Արհեստակցական կազմակերպության ղեկավար Գալինա Հարությունյանը չի կարող տուժող ճանաչվել, հայտարարում է պաշտպանությունը։ Եթե ինչ-որ մեկն է կարող է տուժող լինել, դա այն հարյուրավոր, եթե ոչ հազարավոր մարդիկ են, որոնք ոչ անդամավճար են տվել և ենթադրաբար այդ անդամավճարը տեղ չի հասնի։ Եթե բուհի աշխատողների աշխատավարձերից 1% է պահվել, կուտակված փողերը արհեստակցական կազմակերպության հաշվին պետք է փոխանցվեին, բայց չեն փոխանցվել, հետո կազմակերպությունը լուծարվել է, ուրեմն հանցագործություն չկա, հարցում է դատավորը։ Գումարները չի փոխանցվել կազմակերպությանը, եւ ստացվել է մի իրավիճակ, որ կա կազմակերպություն, կա ղեկավար, պետք է միջոցներ դնի գործի, բայց այդ միջոցները չեն տրամադրվել։ Իսկ ինչպես նշվեց, դա ևս կազմակերպության սեփականությունն է։ Այս քրական գործը դատարանում նման է ներքնաշորով եկեղեցի մտած մարդու, արձագանքում է Արմեն Աշոտյանը, նույնքան տեղին չէ։ Այդ նույնը ոնց որ թելով ներքնաշորով մտած եկեղեցի չեն հարգում, այդ նույնը ոնց որ վիշապա չլովանաս գնաս Սիրիհուտ մոտ, անհարգանքի նշան է։ Թելով տարուսիկի մասին, եթե մյուս անգամ պատգամավոր կլնեք, կխոսեք ազգային ժողովում։ Արհեստակցական կազմակերպության ղեկավարն է հայտարարում։ Ունեցել է բանկային հաշիվ, որի վրա գումար փոխանցելու համար պայքարել է 3 ռեկտորների պաշտոնավորման օրոք։ Որ հաշիվը չկա, եւ դրա համար գումարները չէին փոխանցվում, դա սխալ է։ Հաշիվը կա։ Դատարանը լսում է կողմերին ու հետաձգում է արհեստակցական կազմակերպության ղեկավարին, որպես տուժող չճանաչելու միջնորդություն։ Կազմակերպության կանոնադրությունը առկա չէ դատարան տրամադրության տակ, այդ կանոնադրությունը արխիվից կամ չգիտեմ համալսարանից ստանալուց հետո նոր որոշում կկայացվի։ Հաջորդիվ Հաշոտյանի խափանման միջոցի փոփոխության հարցն է քննության առնում դատարանը։ Պաշտպանությունը հայտարարում է, կալանքի անցած 3 ամիսներին խորացել է համոզմունքի մեջ, որ գործը քաղաքական պատվեր է։ Պաշտպանները միջնորդում են Հաշոտյանին ազատ արձակել անձնական երաշխավորության հիմքով։ Երաշխավորում են ազգային ժողովի ներկա ու նախկին պատգամավորները, անգամ Կոլումբիայի նախկին նախագահը։ Գեղամ Մանուկյանն է անեկդոտով պատասխանում դատավորի հարցին, թե ինչու Աշոտյանը պետք է ազատության մեջ լինի։ Մեկը սպիտակ թուղթ է փակցնում պատին, ոստիկանն ասում է ինչ ես անում, որ թրուցիկ են փակցում, ասում, բայց բան չկա գրած, ասում մեկը բոլորը գիտե։ Իր քաղաքական ախոյանի համար երաշխավորում է անգամ հակից Լևոն Զուրաբյանը։ Ներկայանում է ելույթով, թեև դատավորը թույլ չի տալիս այն ընթերցել։ Սկզբունքայինորեն դեմ ենք եղել նախնական կալանքը որպես բռնաճնշում օգտագործելու անաթար և ապուրինի պրակտիկայի։ Դատարանը Հաշոտյանի խափանման միջոց կալանքն ամփոփող է թողնում։ Արսեն Դումանյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։